Ուհի մի աղջիկով, որ միլիարդատեր է Դուբայում և դրա անունը Ամալա է, նա իր և հայերի կապի մասին հետաքրքիր տեղեկատվություն է տարածել ու ասել հետևյալը, որ իր կարողության կեսը նվիրում է Հայաստանին, իհարկե այսպիսի բաներ տեղի են ունենում միայն հեքիաթներում, բայց սա զարմանալի իրադարձություն է, որը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Ամալան մասնավորապես ասել է հետևյալը, որ ինքը երբ որ ցանկացավ տեղափոխվել մեկ այլ երկիր և Դուբայի անապատներից, արևից և այդ ամեն ինչից փախնելու համար ինքը փնտրում էր մի երկիր, որտեղ որ կա բնություն, կան սարեր, կա ջուր, իր ընկերներից մեկը իրեն առաջարկեց գնալ Հայաստան և այդ պահին ինքը ուղղակի զարմացել է, որ Արմենիա անունով ինչ-որ պետություն կա, որի մասին ինքը ընդհանրապես չգիտեր և իր համար հետաքրքիր էր ամբողջ Եվրոպան, Ամերիկան, աշխարհով մեկ պատտվելուց հետո գնալ մի երկիր, որի մասին ոչինչ չգիտի, նույնիսկ չգիտեր տեղը։ Եվ ի զարմանս իրեն նա ասում է հետևյալը, որ Հայաստանը այդքան էլ հեռու չէր և ինքը որոշեց, որ պետք է տեղափոխվի հանգստանալու Հայաստան։ Գալիս է Հայաստան և հանգստանում է Հայաստանում ամենաճգնաղ վայրերից մեկում Դիլիջանում և սիրահարվում այնտեղի բնությանը։ Եվ որտեղ որ ինքը հանգրվանել էր, այդ հյուրանոցին ինքը նվիրաբերում է մի քանի $100,000 և այդ հյուրանոցը ավելի է ծաղկում ու զարգանում։ Եվ այժմ էլ նա վերադառնալով Դուբայ որոշում է խոսել Հայաստանի մասին, սկսելով հետևյալ տողերով, որ դու չգնախ երկիրս և ես երազում եմ ամեն անգամ գալ այդ տեղ։ Իհարկե տարբերությունը շատ մեծ է, արաբական անապատներից միանգամից տեղափոխվում ես Դիլիջան և այնտեղ տեսնում ես այդ բնությունը, անտառները, սարերը, գետերը ու ուղղակի կարելի է խենթանալ դրանով։ Արաբուհին, ով որ ունի իր հաշվին $50 միլիարդ, նա խոստացել է Հայաստանի նվիրաբերել $25 միլիարդ և Հայաստանը դրանով կարող է ծաղկել, զարգանալ, իհարկե այս ամեն ինչը դեռևս հստակ հաստատված չէ, բայց եթե մենք շարունակենք մեր երկիրը այնպես ներկայացնենք ամբողջ աշխարհին, որպեսզի նման երկրներում ապրող մարդիկ, որոնք չեն տեսել բնություն, սարեր ու ձորեր, գան այստեղ ու սիրահարվեն մեր երկրին, ապա Հայաստանը ներդրումներ կստանա շատ մեծ քանակությամբ և արտաքին պարտքը կփակվի և սահմանին հարցերը կկարգավորվի։ Այսօր հաղթում են այն երկրները, որոնք ունեն հեղինակություն, իսկ Հայաստանը շատ քիչ հեղինակություն ունի։ Ամենայն դեպս Հայաստանը շարունակում է մնալ տառապող պետություն և Հայաստանը շարունակում է դատարկվել, չնայած նրան, որ իրենք ներկայացնում են փաստեր այն մասին, որ Հայաստանը ընդունում է մեծ քանակությամբ զբոսաշրջիկների, դրա տակ նաև պետք է ավելացնել, թե ինչպիսի մեծ արտագաղթ կա Հայաստանից, ինչը որ բավականին սարսափելի է և այդ ազդեցությունը Հայաստանի Հանրապետության տնտեսության վրա մեծ ազդեցություն է թողնելու, հույս ունենանք, որ հայրենիք կվերադառնան բոլոր նրանք, ովքեր որ լքել են Հայաստանը տարբեր պատճառներով և մշտական բնակություն կհաստատեն իրենց իսկական հողի վրա։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում Լեռնային Ղարաբաղ տեղափոխված ադրբեջանցները փախնում են ուղղակի այդ տարածքներից, ինչ է պատահել։ Վերջին շրջանում մի շարք ընտանիքներ կորցրեցին իրենց ընտանիքի անդամներին, նրանք պայթել էին ականների վրա, նրանք ուղղակի ընկել էին տարածքներ, որտեղ որ տեղի է ունեցել մարտեր և որի հետևանքով նաև այդտեղ մնացել են զենքեր, զինամթերքներ և երեխաներ են նաև վերցրել իրենց ձեռքերը նռնակներ ու պայթել է իրենց ձեռքերում, այսպիսի դաժան դեպքեր են տեղի ունեցել ադրբեջանցների հետ Լեռնային Ղարաբաղում, հենց այն տարածքներում, որտեղ որ ապրել են հայերը մինչև 20 թվականի պատերազմը և որից հետո ադրբեջանական զինված ուժերի ներխուժումից հայերին դուրս հանեցին այդ տարածքներից և այդտեղ են հիմա տեղափոխվում ադրբեջանցները, այդ ադրբեջանցները ասում են, չէ, մենք ավելի լավ ապրենք Ադրբեջանում աղքատ կյանքով, քան գանք այստեղ, Ալիևը մեզ տա
գումար, մենք չենք ուզում այդ գումարը, մենք վերադառնում ենք Ադրբեջան եւ սահմանիցված հողը, մենք գիտենք, որ հայերը մի օր գալու են, ու այդ վախով իրենք այդտեղ չեն ուզում մնալ, նախային պատճառով, որ իրենք այդ ամեն ինչը տեսան իրենց մաշկի վրա եւ ավելի շատ համոզվեցին, որ դա անիցված հող է եւ այդ հողի համար կռիվները շարունակվելու են դեռևս, ոչ մի բան չի կանգնել, ուղղակի դադարեցվել է ժամանակավորապես, մարտերը կրկին պատերազմ Լեռնային Ղարաբաղում իհարկե լինելու է, քանի դեռ այդ խնդիրը չի լուծվել երկկողմանի հավասար պայմաններով եւ համաձայնությամբ, այսինքն չի կարող այդ խնդիրը լուծվել պատերազմով, որովհետև այդ խնդիրը եթե լուծվեց պատերազմով, ուրեմն հաջորդ անգամ պատերազմը հայտարարելու պարտվող կողմը, ինչպես որ եղավ 20 թվականին, 80-ականներին, 90-ականներին հայկական կողմը Լեռնային Ղարաբաղում հաղթանակ տոնեց, չփորձեց Լեռնային Ղարաբաղի բանակցություններում Ադրբեջանի կարծիքն էլ լսել, դրա համար Ադրբեջանը 30 տարի ուժեղացավ եւ 20 թվականին էլ լուծեց այդ հարցը իր ցանկությամբ, ու հիմա էլ ինքը քո կարծիքը չի լսում ու ավելին է անում։ Մենք հաստատ ադրբեջանցների սովի չենք մատնի, եթե ունենանք ինչ-որ շրջափակած տարածք եւ այդտեղ ադրբեջանցները ունենային սնվելու խնդիր, մենք հաստատ կապահովեինք ադրբեջանցների սնվելու խնդիրը, որովհետեւ մենք այդքան էլ դաժան ազգ չենք։ Եվ այս ամենը այսօր ապացուցում է հետեւյալը, որ կամ պետք է Լեռնային Ղարաբաղի առաջին պատերազմով վերջ դրվեր այդ խնդրին, Ադրբեջանը կամ պետք է միջև վերջ վերացնենք, որ այսօր մեր կողքին չաճեցնենք այսպիսի թշնամի, կամ պետք է ելեմասում գնայինք խաղաղ բանակցությունների եւ ինչ որ բանել Ադրբեջանի սրտով անենք, որպիսի հարցը փակվեր, գնալ սերունդը սերունդ զոհեր չտայինք։ Ամեն տարի, ամեն ամիս սահմանի եղել է զոհ կամ վիրավոր, սրանք հստակ փաստեր են, մինչև 2020 թվականի պատերազմը, դրանից հետո էլ եղել են զոհեր ու վիրավորներ ցավոք սրտի, եւ ով է ասում, որ հետագայում չեն լինելու։ Հարցը չի լուծվել, ավելի վատացել է իրավիճակը, Հայաստանը եթե մինչև 20 թվականը բանակցում էր ավելի լավ պայմաններով, այսինքն Լեռնային Ղարաբաղ իր ձեռքում, հիմա Հայաստանը բանակցում է ոչ թե Ղարաբաղի համար, այլ բանակցում է Հայաստանի համար, սա է տարբերությունը։